Հա, բա կարնավալից հետո շրջան լավն է կարտոֆիլ։ Երեխեք սովված ծաղկում ենք, վիճակ չունենք։ Ժամը 3-ից դուրսը սաղել ենք, հիմա մտել ենք շուշուտ, պամիդորը ձվածը ուտենք ռեստորանում, աղբերս է սարքել։ Հա, հիմա փոխանցեմ ափսեն, ամենալավ պամիդոր ձվածը սարքողին։ Ափսես փոխանցեցի ամենալավ պամիդոր ձվածը սարքողին։ Երեխեք ջան, մենք արդեն տանն ենք։ Ես ահավոր մրսել եմ իսկականից։ Աջալով ծածկել եմ, Սերոժին ասեցի մի հատ լավ հավեսով թեյ ա դրե։ Լիմոնով իրան։ Լիմոնով ինձ, իրան մալինայով։ Ու հիմա մի հատ չայ խմենք, թեյ խմենք։ Մի քիչ տաքալա։ Աշկից քումտել ա տանում։ Չէ, մրսում եմ կյանք ուզում։ Մի քիչ տաքանամ։ Սպասես էլ իմ բաժակը բերեմ, ցույց տամ։ Օրը շատ քաղցրել է։ Նայեք երեխեք ջան։ Ելը կոնը խմի։ Լիմոնը որ ճզմել եմ։ Օխ, օպրես կյանք ընտիրա։ Այ։ Կովիդից մնաց էս չայ խմելը։ Սա Այս լիմոնը, լիմոնը, լիմոնը։ Սա կյանքները չայ չի, չայ, սա կյանքս այդքան չայ չի խմի, ինչքան որ կովիդի ու կովիդից հետո։ Կովիդից հետո։ Սաղ այդ կովիդի ժամանակ երեխեք ջան։ Մենք այսենց լիմոնը լցրել ենք գերման ջրի մեջ, չայ ենք արել, տենց խմել ենք։ Ու երևի դրա համար մենք կովիդ չկպանք, որտեվ լիմոնը լավ իմունիտետներդ բարձրացրեց։ Լիմոն ու նարինջ, լիմոն ու նարինջ։ Հա։ Էդ էինք ուտում, խմում։ Վիտամին D տենց բան չենք անում, վախտ ասում են վիտամին D առեք խմեք, բայց չէ, էսա, էսա ամենալավ վիտամինը էս էս էր։ Այդ համով ձվածեղից հետո որոշեցինք չայով։ Հա։ Աղբերս գնաց այնտեղ խոհանոցում ձվածեղը սարքեց, բերեց։ Հավեսով ձվածեղ կերանք, որտեղ ժամը 3-ից կանգնած էին դեղ։ Ոտերս արդեն սառուցի կտոր էր դառել, որ չշարժվես, մենակ տենց կանգնես ու նկարես, ահա։ Համ էլ սոված էինք։ Համ սոված էինք, Ես էլ գործից էի եկել, հա։ Հազար դզի կյանք։ Այդե։ Լավ ես։ Ես չայ խմեցի, արդեն շոկեցի։ Երանի քեզի նձեր տուր, սառուցեմ։ Քեզ է թվում։ Վերջը, այտենց ժողովուրդ ջան։ Այսքանով ուզեցանք։ Instagram-ում մի քիչ ուղիղ եթերներ արեցի երեխեք ջան, ով ինձ Instagram-ով էլ հետևում է, մեկ էլ Facebook-ով կտենաք։ Կարնավալը տևել է, կարելի ասել, 5-6 ժամ։ Ու հələ շարունակվում է, այնտեղ արդեն գնացին, հավաքվեցին որտեղ որ երեկ Սերժը մի մոմենտ վիդեո էր արել, հավաքվել են այնտեղ, որ բան, որոշեն ումն են տալի առաջին մրցանակը։ Դե առաջի, երկրորդ, Առաջի, երրորդ։ հա։ Երրորդը գումարային է։ Կարնավալը հələ շարունակվում է, հələ այնտեղ ուրախանում են, կստանան իրաց մրցանակները, մրցանակներից հետո էլի մինչև լույս մնալու են, քեֆ են անելու, ուրախանալու են, բայց մենք էլի վիճակի չէինք մնայինք, մենք եկել ենք տուն։ Այտենց։ Ոնց որ շատ լավ էր, ինձի որ ասեն ումը մրցանակը կտաս, կտամ Կրիպտանային, այդ գյուղի անունն է, որտեղից որ եկել էին, մեկ էլ Սոկոյի ամուսին։ Դե հիմա, եկել։ Այդ երկուսը շատ դուրս եկավ։ Մեր Հեռասյանի լավն էր։ Այտենց ժողովուրդ ջան։ Ձեզ որ հաջող չենք արել, ասեցինք միացնենք, ասենք ձեզ բարի գիշեր, մնաք բարով, մնաք խաղաղությամբ, բարին էլ ձեզ։ Adios։ Բարի լույս երեխեք ջան։ Բարև։ Ոնց եք, ոնց չեք։ Այսօր օրը չորեքշաբթի է։ Ոնց ես ասել էի անցած վլոգում, որ չորեքշաբթի օրվանից սկսում եմ ես իմ դիետան։ Գնացի, գնումներս արեցի, ուղղակի շատ շտապ էր, չէի կարող խանութում նկարեի, բայց հիմա ցույց կտամ իմ ամբողջ շաբաթվա սնունդն ու ամեն ինչը, ինչը որ ես պիտի ուտեմ ամբողջ շաբաթվա ընթացքում։ Այդ ամբողջ շաբաթվա գնումներս կատարել եմ, եկել եմ, հիմա ցույց տամ ու բան անեմ, որ արդեն տեղավորեմ, որտեվ սառնարանի բաներ շատ կա, տեղավորեմ շուտ սառնարանում, որ հանկարծ չփչանա։ Ատենց երեխեք ջան, ասեմ ինչա, ոնց ա, ցույց կտամ ընթացքում այսօր էլի ոնց էր լինի, ինչ որ պիտի ուտեմ, ինչ որ պիտի պատրաստեմ։ Էդ էլ կնկարեմ, համ ցույց կտամ ձեզ, մարդ ես կարող ինչ որ մեկը ուզենա օգտվի դրանից։ Ատենց երեխեք ջան, հիմա անջատեմ, գնամ տեղավորեմ կամերաս, որ կարենամ գնումներս ցույց տամ ձեզ։ Բա։ Ահա երեխեք ջան, հիմա ցույց տամ։ Իհարկե սա վերցրել եմ, նայեք, երկու հոգու համար է, իմ ու աղջկաս համար է, ամեն ինչը նախատեսված։ Էս փոքր աղջկաս համար է, իրա հացը ատունով, ձկան պաշտետով, էս չերին, էս հատապտուղը, էս հացերը պիտի ուտենք պարտադիր, էս ժելատինը պիտի ուտենք, լրիվ զրոյա։ Ձկան պաշտետը, որ էլի ինքը նատուրալ ա ու զրոյա։ Էս առել եմ աղջկաս համար, իրա մեյքափը մաքրելու համար ա, մերլուզա, ձու, ստեղ գամբաներն ա, ստեղ տնեբեկ երեխեք ջան, ստեղ երեք հատ նա, չգիտեմ, նարախա, ապելսին, մի խոսքով երեխեք ջան, մոռացամ, գլխիցս վրա։ Ստեղ գազարը, որը որ էլի պիտի երեկոյան, եթե սովին չես դիմանում, քաղցը շատ ա լինում, պիտի գազար ուտես։ Ոյ։ Ստեղ գալիս ա պանիր, այսպես, էլի ինքը ոնց որ տվարոգի նման լինի։ Ստեղ պեչենի զրո առավոտյան սուրճի հետ որ խմենք։ Ստեղ գալիս է այսպիսի մակարոներեն, ինքը լապշայի նման ա, շատ բարակ ու հատուկ դիետայի համար ա նախատեսված, որ քաշդ ինքը պահում ա, մի խոսքով։ Սենց երեխեք ջան, էս հացը, որ պիտի փոխարինի մեզ, համբուրգեսայի հացերին փոխարինում ա սա, որովհետև դիետայի մեջ ներառված ա նաև համբուրգեսայի միս։ Էս դիետի քառակուսի հացերն ա աղջկաս համար, որովհետև ես առավոտյան խմում եմ սուրճ պեչենիով, ինքը պիտի ուտի սրանից, իրա դիետի երշիկներով։ Ձու երեխեք ջան, բադրջան, էս բիբար մեկ հատ, էսպես կտրտած բիբար, բադրջան, սոխ ինքը պատրաստի որպես ասենք սալատ, որ կարենաս լցնես իրան ու միանգամից ուտես։ Ստեղ գալիս ա զրո կեչուպ, որ է պարտադիր ա, ստեղ գալիս ա ոսպ, էլի դիետիկ ոսպ ա, որ պիտի ուտես, մի պաչկա նորից ձու, էս յուղով պիտի ուտենք ամեն ինչը, որովհետև շատ յուղ չենք կարող օգտագործել, օրական պետք է օգտագործենք 100 գրամ յուղ, երեք հատ պս-պս պիտի անենք ու վсё։ Էս վերցրել ենք Սերոժի համար ձմերուկ, ստեղ գալիս ա մեր պամիդորը էլի, որ պիտի սրանով ուտելիք պատրաստենք, ու ստեղ գալիս ա մեր չոկոլադը, որը որ պրոտեին ա ինքը, պիտի օգտագործենք պարտադիր։ Էս երկրորդ պայուսակս գնաց, երեխեք ջան։ Հիմա գալիս ա երրորդ պայուսակը։ Էս հատապտուղներն ա, կլուբնիկ ու բան, որ պիտի լցնենք սրա մեջ, ուրա, այս սրանց մեջ պիտի լցնենք ու ուտենք։ Էս բրինձի պեչենիները, տրաքացած բրինձները։ Էս նույնն է հացից ա, որովհետև շաբաթվա ընթացքում պիտի ուտենք։ Էս էլ էս նույն հացից է։ Սրանք, որը որ երկու-երկու հատ է, վերցրել եմ, որ աղջիկս վաղը գալու է, որ իր ուտելիքը պատրաստի, ինքը միանգամից տանի հետը, որ էլ այնտեղ չգնի։ Էս կողմեկով, որովհետև դասի է, ժամանակ չի ունենում շատ։ Երկու տուփ սուկ ենք վերցրել կտրտած երեխեքյան։ Վերցրել ենք վարունգ, մանր, որը որ երեկոյան, եթե քաղցր էլի չկարենաս շատ դիմադրես, որովհետև եթե նոր ես սկսում, կարող է այդքան շատ չկարողանաս դիմադրել, պետք է անպայման մի բան ծամես սրանք։ Այսօր երեխեք ջան, դիետան մեզ տվել է մեր Լենիկը, մեր Լենան, որը որ ինքը ավարտել է արդեն, ինքը գիտի, բրինձ, որը որ պետք է ուտենք, էս կտրտած հավի մսեր է երեխեք ջան, սալատների մեջ լցնելու համար, ստեղ կտրտած բանջարեղեն է, բանը, գամբասով, չէ, հա, գամբասով, ճիշտ էի ասում։ Ստեղ դիետիկ է տորտիայի հացերն է, տալիս։ Էս երկրորդ պաչկան դրա, մի խոսքով երեխեք ջան։ Այսքանը պիտի կարողանամ տեղավորեմ հիմա սառնարանում, մինչև Սոնաս վաղը գա, որ բաժանեմ իրանը տանի իրա տունը, մերը մնա մեր տանը։ Երկու հատ պավոյի երշիկ է, նայեք, ստեղ խնձոր է, 3 հատ, շաբաթվա ընթացքում պետք է 3 հատ ուտենք, 3 հատ իմն է, 3 հատ աղջկանս է։ Երեխեք ջան, այս դիետան, որ այսքան նայում եմ, առել եմ, ասում եմ, Լենա ջան, ես այսքան ուտելով պետք է նիհարեմ, էսի կտրատած երեխեք բիբար է, կարմիր ու կանաչ, որը որ շատ որ չես օգտագործում, էս դեռ ա տալի, որ դու առնես, ստեղ մի հատ կաբաչկա, երկու հատ վարունգ, վարունգից մեկը էլի տոպրակի մեջ է։ Հիմա հանում ենք հաջորդ տոպրակը, երեխեք ջան, այ մամա ջան։ Էս ինչ ա կոտոր։ Ուй։ Ուֆ։ Ֆու, երեխեք ջան, շատ ծանր էր։ Էս կտրատած մարոլ է, որը որ մենք պետք է գալու համբուրգերային մսի հետ, որ դնենք արանք ուտենք, ստեղ յոգուրտներ ա գրեգո։ Սենց, երեխեք ջան, արդեն ստեղ տեղ չանում։ Լոբի, որը որ պետք է օգտագործենք 250 գրամ, ինքը 360 գրամանոց է։ 260-ը պետք է օգտագործենք ու վсё։ Լրիվ գրամ վրա։ Էս վերցրել եմ տղուս համար, դե մենք էլ պետք է ուտենք շաբաթվա մեջ մի անգամ։ Խոսքով։ Ստեղ գալիս է երկրորդ ոսպը, ստեղ գալիս է դեղին հավի դոշեր, էսի պավոյ է։ Հեսա, էս էլ հավի կատլետներն է, համբուրգերսաներն է։ Էլի լոբի, էլի վարունգ, երեխեք ջան, մարինատ, թթու վարունգ ա, մարինատ ա, ինչ ա, մի խոսքով։ Ստեղ գալիս է գարող, որը որ պետք է ուտենք շաբաթը մի բան կա։ Հիմա այս ժամ, հիմա ինձ տված է, որ պետք է ես ուտեմ այս գարոխը երկու հատ տղու։ Էս մի փոքր բան կա։ Ու ստեղ գալիս է հավի կրծքամիսը, բայց դեղին հավի կրծքամիսը, գրամներով վերցրած է երկու անձի համար, իմ ու աղջկաս համար։ Էս սենց երեխեք ջան, մտավ աչքս։ Բայց ես, հա, սրանք սա առել ենք Մերկադոնայից։ Կարեֆուրից առել ենք պեչենի ու մակարոն։ Հա, դրանք էլ ցույց տվեցի, վերջ։ Էս ամբողջին տվել ենք 175 եվրո։ Էս ամբողջ գնումներս կազմել է 175 եվրո, երեխեք ջան։ Հիմա կամերաս անջատեմ, սրանք մի հատ շուտ դասավորեմ իրանց տեղերը, որովհետև արդեն ուտելու ժամը անցնում է։ Ու անցնեմ իմ ուտելիքը պատրաստելուն, ուտելուն, երեկոյան էլի կմիանամ, երեխեք ջան, որ ցույց տամ։ Հենց որ ոնց ասել է, մտենց անում եմ, առանց ձեզ դիետան չեմ անի ու ցույց կտամ պարտադիր, թե ինչ եմ ուտում, որ ժամին եմ ուտում։ Երեխեք ջան, իմ այս ժամվա սնունդս պատրաստ արդեն։ Սա ու մի բաժակ ջուր։ Վերջ։ Հիմա անցնեմ ուտելուն։ Բարի ախորժակ ինձ էլ, ձեզ էլ։ Հաջող։ Երեխեք ջան, էս այսօրվա իմ ուտելու վերջին չափաբաժինն է։ Всё։ Էլ այսօր բան չենք ուտելու։ Չէ, կյանքս, այսօր էլ բան չենք ուտելու։ Որ ուզենանք մի բաժակ չայերն էլ խմենք, եթե չենք կարա, ասում ես, բայց ուտելիք չես կարա ուտես։ 10 գրամ կարտոշկա է, 100 գրամ պամիդոր է, 20 գրամ մարոլ է, 60 գրամ սոխ է, 90 գրամ կոտլետն է ու 2 հատ հաց և 10 գրամ կեչուպ։ Հիմա դե ինչ գիտես, 10-ը թե 20-ը։ Ինչ է։ Կեչուպը։ Հա դե կեչուպը որ 20-ը լինի, ոչինչ, կյանքս։ Սա գրամներով արած է, երեխեք ջան, նենց որ խախտում չի լինում։ Եթե խախտում եղավ, լավ բան չի ստացվի։ Մեզ բարի ախորժակ։ Այո։ Վերջ։ Հիմա ուտենք, վերջացնենք, որ պիտի դուրս գանք քայլելու։ Նենց որ քայլելուց էլ մեր կամերան մեր հետ կվերցնենք, համ կքայլենք, համ մի քիչ, հա, առաջի օրն ա, դանդաղ պիտի քայլենք, համ կքայլենք, համ կխոսանք։ Դե լավ, ոնց կստացվի։ Դե լավ, երեխեք ջան։ Ժողովուրդ ջան, Բարի լույս, երեխեք ջան։ Այսօր արդեն հաջորդ օրն ա, երեկ Այո, հյուրեր ունեցանք, հա, չկարողացանք դուրս քայլեինք, բայց դե ոչինչ, այսօր այդ սխալը կուղենք, ինձ թվում ա։ Ու բանը, այսօր առաջի իմ սնունդի արդեն ընդունելու ժամն ա, առաջի անգամ պիտի սնունդ ընդունեմ։ Որ, այսօրվա։ Հա, այսօրվա։ Հիմա պատրաստել եմ ամեն ինչը։ Ես մա լավաշով բուռան կե, завтрак եմ արել։ Սերժը завտրակ արել, ես չեմ արել, երեխեք ջան, որովհետև դե նորմալ ա, ինքը չի կարում։ Փորձում ենք դիետա անել։ Հա, ինքը Ստացվի, ստացվի, չէ, չէ, վաղը խորոված կուտենք, կշտանանք։ Ես չէ, երեխեք ջան, ես եթե ասել եմ, ուրեմն ասում եմ, վերջ։ Չէ, նենց համով բաներ ա գրած, որ ուզես, ուզես։ Հա, հիմա այսօրվա մեր սնունդը ձկան պաշտետ ա, երեխեք ջան, ինչպես միշտ սոխ, չերի պամիդոր, ոսպ ու բան, էս սրանից, էս չիսա, ինքը տվարոգի նման ինչ-որ բան ա, էլի, պանիրի տեսակ ա, բայց տվարոգի նման, բոլորը խառնում ենք իրար, առանց յուղ, առանց ձեթ, առանց Բայց հավի միսի, չի։ Հա, ու հավի միս կտրատած, կներես, տես, մոռացել էի, լավ ա, հիշացրիր։ Ու հավի միսը, դոշը կտրատած։ Всё, այդքան բան, երեխեք ջան։ Մեզ բարի ախորժակ։ Ու իմ բռնած ճանապարհին էլ հաջողություն, տենամ ասել Սերժին կարամ մինչև վերջ անեմ, թե չեմ կարամ։ Բայց Ես էլ կողից օրհնվում եմ։ Հա, ինքն էլ իմ առևտուրը, երեխեք ջան, արել եմ, երեկ ձեզ ասեցի, չէ, ինչքան փող ա բռնել։ Ես էդի արել էի իմ ուսոնայիս համար, Սերժս էլ կողից եկավ, կպավ մեզ, հիմա պիտի փողի կեսը տա։ Պակասես, որ պակասես, դե դառնամ, նետի որ փողի կեսը պիտի տա։ Վա։ Հա, տես, երեխեք ջան, մեզ։ Բայց ասա, որ համով ա, կյանք։ Ոչ աղ կա, ոչ յուղ կա։ Չէ, ոչ աղ կա, ոչ յուղ կա։ Զգացվեց։ Ոչ աղ կա, ոչ յուղ կա։ Հա, բայց ջերը որ պակասի, լավ կլինի։